Խմելու ջրի հարցը Թաղուտի համայնքի բնակիչների համար տասնյակ տարիներ օրախնդիր էր։ Անմեղթար վիճակում գտնվող ջրամատակարարման ներքին ցանցից բացի գյուղաբնակներին սպառնում էին նաև ցամաքող աղբյուրները։ Տարիները փոխվում էին, խմելու ջրի չլուծված հարցը մնում էր անփոփոխ։ Ավելին, գնալով խնդիրն ավելի էր սրանում, խոչընդոտելով համայնքի բնականոն կենսագործնեությունը։ Խնդրի լուծման միակ տարբերակը անիրական էր թվում, այսօր արդեն խոստովանում են Թաղուտցիները։ Գյուղի ներքևի մասում ունենք աղբյուր համամ կոչող աղբյուր, որը շատ դենս լավ ջուրա, ակունքը առատա, հա։ Մենակ պրոբլեմը նա է, որ ինչպես անայիք, որ կարողանայիք այդ ջուրը հասնել գյուղի վերևի մասը։ Դա մեզ համար կարծես երազանք է, որ կարողանայիք արդյոք այդ ջուրը հասնել գյուղի վերև ու այնտեղից մատակարարեք գյուղի բնակչությանը։ Կանոնավոր ու որակյալ ջրամատակարարում ունենալու Թաղուտցիները երազանքն իրականանում է։ Ավելի ճիշտ, պետական աջակցությամբ սեպտեմբերին մեկնարկած աշխատանքները գտնվում են ավարտական փուլում։ Շինարարությունն իրականացնում է Ստրոյ Գիգանտ կազմակերպությունը։ Ջրատար ներքին ցանցը 99%-ով ավարտին են հասցրել, թեկուզ անձրևները շատ են խանգարել խոչընդոտել աշխատանքներին, բայց իրենք չեն նայել անձրևներին, աշխատել են լավ տեմպով, և կարելի ասել, մենք էլ գոհ ենք։ Մեր նկարահանման պահին 9 հոգուց կազմած շինարարական բրիգադը նոր ջրամբարների համար նախատեսված տեղանքների հարթեցման ու կառուցման աշխատանքներն էին իրականացնում։ 2 բասենք պետք է սարքենք, 2-ը պիտի սարքենք, մեկն է ներքևում աղբյուրումը պետք է սարքենք, ստեղ 50 տոննա, մեկն է պիտի վերականգնենք, մնգել ներքևել 18 տոննանոց։ Բասենը վերսարքենք, դա վերևի մասն է մատակարարելու, իսկ ներքևին էլ ուժ ներքևի մասը։ Ջրամատակարարման նոր համակարգի շահագործմամբ Թաղուտում ջրի հետ կապված խնդիր այլևս չեն ունենա նաև այն բնակիչները, ովքեր չեն կարողացել օգտվել նույնիսկ ժամանակին գործող 5 ջրացանցից։ Հիմա այնպես են պրոյեկտը, այնպես է նախատեսված նախագիծը, որ ջրամբարը գյուղի ամենավերևի մասում է, այնտեղից չկա դիմեց մի հատ ընտանիք, որ չկարողանա օգտվել այս նոր ջրատարից։ Մի քիչ ճանապարհների վիճակն է վատթարացել, դա այդ աշխատանքների հետ կապված, հա, քանդում են ընդհանուր ճանապարհով գնում ներքևից մինչև վերև, ու դրա հետ կապված կամ թե ակամա պետք է քանդվելի ճանապարհը, բայց հույս ունենք, որ էդ էլ կսարքեն։ Թաղուտի ջրամատակարարման նոր համակարգը շինարարները նախատեսում են շահագործման հանձնել 2014 թվականին, նաև վստահեցնում են կբարեկարգեն գյուղամիջյան այն ճանապարհները, որոնք տուժել են աշխատանքների ընթացքում։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր